Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Հետաքնության և Օպերատիվ Հետաքրության Վարչության աշխատակիցները օպերատիվ տվյալներ են ստացել այն մասին, որ նոր ԶՈՔ սահմանապակ պատասխանատվությամբ ընկերություն անվամբ գործող ԶՈՔ սուպերմարկետների հսկիչ դրամարկային մեքենաները ինտեգրված են արտաքին առևտրային ծրագրերին։ Մասնավորապես, ՄԵԿՍ-ի ծրագրին և գեներացվող ֆիսկալ հասույթները Հայաստանի Հանրապետության ՊԵԿ տեղեկատվական բազայեն ուղարկվում վերջիներիս միջոցով։ Նույն տեղեկությունների համաձայն նոր ԶՈՔ ընկերությունը կիրառելով ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաներ հսկիչ դրամարկային մեքենայի ծրագրի միջամտությամբ առևտուր իրականացնող գնորդներին տրամադրում է ֆիսկալ համար պարունակող ՀԴՄ կտրոններ։ Սակայն այդ կտրոններում արտացոլված գնումների դիմաց վճարվող գումարների մի մասի վերաբերյալ տեղեկատվությունը չի ուղարկում հարկային մարմին։ Իսկ որոշ դեպքերում տրամադրվում են նաև ներքին կտրոններ, որոնց վրա բացակայում են հարկային օրենսգրքի 381-րդ հոդվածի 3-րդ կետով նախատեսված պարտադիր վավերապայմանները։ Արդյունքում ընկերությունը թաքցրել է իրական իրացման շրջանառությունը, չի հաշվարկել և պետական բյուջե չի վճարել առանձնապես խոշոր չափերի հարկեր։ Ստացված օպերատիվ տեղեկություններն իրացնելու նպատակով ՊԵԿ հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչության, ինչպես նաև ազգային անվտանգության ծառայության, տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակասման դեպարտամենտի աշխատակիցների կողմից համատեղ մշակվել, ձեռնարկվել և իրականացվել են լայնածավալ համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Այսպես 2022 թվականի հոկտեմբերի 17-ից մինչև նոյեմբերի 25-ն ընկած ժամանակահատվածում իրականացվել են տարբեր տեսակի ապրանքների 35 հսկիչ գնում։ Սասկագրված եղանակով, արդյունքում կատարված հսկիչ գնումներից 24-ի դեպքում հաստատվել են ստացված օպերատիվ տեղեկություններ այն մասին, որ կատարված 8 հսկիչ գրման ընթացքում շեղումներ չեն հայտնաբերվել, իսկ 3 դեպքում ընկերության կողմից ընդհանրապես ՀԴՄ կտրոններ չեն տրամադրվել, այլ տրամադրվել են ներքին կտրոններ։ Ձեռքբերված ելակետային տվյալների հիման վրա կատարվել է հարկային պարտավորությունների նախնական հաշվարկ։ Քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քնության գլխավոր վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում քնչական կոմիտեի, ազգային անվտանգության ծառայության և պետական եկամուտների կոմիտեի աշխատակիցների կողմից ԶՈՔ սուպերմարկետների ցանցում, ինչպես նաև քրեական վարույթի համար նշանակություն ունեցող այլ վայրերում դատանի որոշումների հիման վրա օրենքով սահմանված կարգով իրականացվել են խուզարկություններ։ Արդյունքում հայտնաբերվել և արգրավվել են քրեական վարույթով կարևոր նշանակություն ունեցող առարկաներ և փաստաթղթեր։ Նոր ԶՈՔ ընկերության ծրագրային ապահովումը իրականացնող Accrete Soft ընկերության Երևանի Բաղրամյան պողոտայի 31-23 հասարակում գտնվող գրասենյակում վարույթային գործողությունների ընթացքում առարկաների և փաստաթղթերի զննման Շինության խուզարկության միաժամանակ օպերատիվ տվյալների համադրության արդյունքում պարզվել է, որ ընկերությունն իր գրասենյակից դուրս օգտագործում է տվյալների շտեմարան, սերվեր, սակայն ընկերության հիմնադիր և իրական շահառու ՎՍ-ն և մյուս աշխատակիցները անընդհատ պնդել են, որ ընկերությունը տվյալների առանձին շտեմարան չունի։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում տարբեր բնագավառներում, այդ թվում ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաների և օպերատիվ տվյալների միաժամանակյա կիրառման արդյունքում պարզվել է, որ ընկերության տեղեկատվության սերվերը կարող էր գտնվել առավելագույնը 10 կիլոմետր հեռավորության վրա։ Ընդ որում, նշված երկու հասցեների միջև ինտերնետային հասանելիության կապը ապահովված էր առանց որևէ ինտերնետ պրովայդերի մասնակցության, կիրառելով այսպես կոչվող dark fiber ուղիները, նպատակ ունենալով քողարկել և վերահսկողությունից դուրս պահել սերվերի հասցեն։ Օպերլիազորներն անմիջապես օպերատիվ հսկողություն են սահմանել նշված և հարակից հասցեներում, որի արդյունքում տվյալներ են ձեռքբերվել, որ նոր ԶՈՖ ընկերության տվյալների շտեմարանը սերվերը գտնվում է Երևանի Բաղրամյան պողոտայի 77.5 հասցեում, որնի դեպ Accrete Soft ընկերությունից գտնվում է մոտ 1.6 կիլոմետր հեռավորության վրա և իրենից ներկայացնում է 3 հարկանի շինություն։ Խուզարկության արդյունքում շինության նկուղային հարկի վերջնամասում արկերով և ալյուրի պարկերով քողարկված հայտնաբերվել է փակ դուռ, որից ներս գտնվել է տվյալների շտեմարանը։ Միջոցառումների շրջանակում հետազոտվել է տվյալների շտեմարանը։ Արդյունքում պարզվել է, նոր ԶՈՖ ընկերությունը առևտուր իրականացնող գնորդներին տրամադրել է ֆիսկալ համար պարունակող ՀԴՄ կտրոններ, սակայն այդ կտրոններում արտացոլված գնումների դիմաց վճարվող գումարների մի մասի վերաբերյալ տեղեկատվությունը չի ուղարկել հարկային մարմին։ Մասնավորապես, 2022 թվականի հոկտեմբերի 19-ին ժամը 15:24-ին օպերլիազորները ծածկագրված եղանակով Խորենացի փողոցի 33.7 հասցեում գործող ԶՈՔ սուպերմարկետից կատարել են հսկիչ գնում։ Գնվել է պանիր, հումապղտած երշիկ, ֆիլե, լավաշ, պոլիէթիլենային տոպրակ, հալած պանիր, գազավորված ջուր, կաթնային շոկոլադ։ Տվյալ կտրոնի տեղեկատվությունն ուղարկվել է ՊԵԿ ոչ ամբողջությամբ։ Արդյունքում նշված գնման համար վճարված շուրջ 7133 դրամ գումարից հարկային մարմին ուղարկվել է 6060 դրամ գումարը, իսկ տարբերությունը 1080 դրամի գումարը չի ուղարկվել, այլ պահպանվել է նոր ԶՈՖ ընկերության հաշվապահական հաշվառման վարման տվյալների շտեմարանում։ Եվ սա ընդամենը այս մեկ դեպքով։ Միաժամանակ վարութային գործողությունների արդյունքում
վեր են հանվել Զովք սուպերմարկետների 2019-2023 թվականների վաճարկներից ձևավորված իրական հասույթները։ Ձեռքբերված փաստական տվյալների հիմքով կատարվել է պետությանը պատճառված վնասի հաշվարկ։ Ըստ նախնական տվյալների, ընկերությունը նման հանցավոր գործելավոճի արդյունքում 2019 թվականից մինչև 23 թվականի հունվարն ամիս ընկած ժամանակահատվածում թաքցրել է իրական իրացման շրջանառությունը։ Թեր հայտարարել է շուրջ 13.2 միլիարդ դրամի հարկվող օբյեկտ, իսկ պակաս վճարված հարկը կազմել է շուրջ 4.1 միլիարդ դրամ։ Ներկայումս միջոցառումներ են ձեռնարկվում պետությանը պատճառված վնասի վերջնական չափը հստակեցնելու ուղղությամբ։ Պետական եկամուտների կոմիտեն հորդորում է տնտեսվարողներին չիրականացնել ծրագրային միջամտություններ, քանի որ կոմիտեն ունի տեղեկատվական տեխնոլոգիաների բավարար գործիքակազմ հայտնաբերելու և պատասխանատվության ենթարկելու օրինազանցներին։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։